գույքի մասով տեսեք ինչ են ասում իշխանությունները, քարոզչական իրենց նարատիվը որն է, ասում են այս մարդիկ այսքան գույք ունեն, ծագումը անհայտ է, ու ամենայն հավանականությամբ թալանել են, իրանք այդպես են, հա, ակնարկում։ Եվ ասում են, սիրելի ժողովուրդ, այդ որ լսում եք Ռոբերտ Քոչարյանին, լսում եք Լևոնին, Հայաստան Դաշինքին, դուք մի կարծեք, որ իրենք ձեր խնդիրներով են մտահոգ, այդ մարդիկ իրենց գույքի մասին են մտածում, հա, այդ գույքն են, մենք ուզում ենք այդ գույքը վերադարձնենք ձեզ, իրենք այդ գույքը պաշտպանում են։ Եվ այս կոնտեքստում առաջին հարցս սա է, թե ձեր քաղաքական գործունեության վրա որքան ազդեցություն ունի ձեր գույքի վերաբերյալ այս գործերը, որոնք կարվել են, եւ երկրորդը արդյոք հասարակությունը մեր ցավոք սրտի այսօր այն վիճակում է, որ ցանկացած մեկը, որը այսպես ժողովրդական խոսքով ասած մի չոփ ավել իրենցից ունի, միանգամից ասում են դե որտեղից դա քեզ, ուրեմն ինչ որ միտեղից գողացել ես, հա, արդյոք դուք ձևը գտել եք հանրության հետ խոսելու, ասելու, թե այդ գույքը, որը այն մասը, որը իրականում ձեզ հետ կապված է, հա, դրա ծագման աղբյուրը։ Չեմ ասում դատախազությունը միանշանակ ինչ էլ ներկայացնեք, իրենք իրենց նարատիվ ունեն, իրենց հեքիաթին են աղբյուրը, ժողովրդի հետ խոսելու համար, որտեղից է այդ գույքը։ Թույլ կտաք ես մի հավելում անեմ հենց այս հարցին, որ առանցին հարց չտամ եւ հետեւում եք արդյոք Նիկոլ Փաշինյանի այդ հատիկ առհատիկ կոպեկարպոպեկ օպերացիային, որ ինքը ստատուսների շարք է սկսել, ու ինչ մասով են դրանք վերաբերում ձեզ։ Ստե նաեւ կա մի շատ լավ հանգամանք։ Պարզվեց, որ իմ ունեցվածքը 4 միլիարդ չի, որը մոտավորապես 2009 թվականից թե 10 թվականից շատ ակտիվ ֆսկայական մի քարոզչական մեքենա փորձում էր ներդնել մեր մարդկանց ուղիների մեջ, մեր ժողովուրդ։ Եվ այն գույքերը, ինչ որ իրենք սա հրապարակել են այն ժամանակ եւ սկսել է դա հայկական ժամանակ։ Դրանցից գրեթե ոչինչ այս դատահազության հայտնի մեջ չկա։ Կա միայն այն, ինչ գրանցված է կադաստրով, սեփականության իրավունքով, ամեն ինչ։ Հիմա ինչու մենք ավելի կոնկրետ ինչ որ բաների մեջ չենք անում։ Դա մեր մարտավարությունն է դատավարական։ Մենք չենք վստահում այս ոչ դատական համակարգի, դատախազությունը լրիվ բանա դարել, գործիք է դարել այս իշխանությունը, դատախազը մնացել է ուղղակի վարչապետի օգնական դատախազության լիազորությունները, դատախազի լիազորությունները գլխավոր։ Չենք վստահում։ Եվ դատավարության ժամանակ գա այդ բա մենք ամբողջ հիմնավորումների մասը իհարկե ներկայացնելու է եւ Լեոնը նաեւ դրա մասին հայտարարել է խորհրդարանի ամբիոնից։ Բայց ասում, ստե մի լավ բան էլ կա, որովհետեւ պարզվեց, որ 5 բանկի միջի, օդանավակայանի միջի, քաջարանը արդեն պարզել։ Ուններ պատկանում սպայկայի հետ ընդհանրապես կապ չունեն, բայց շատ էր տարածված։ Հիմա մենք բան չենք անում, գիտեք, ոնց է, օրինակ մենք 1-2 անգամ հայտարարում ենք, հետո ասում ենք, դե լավ 100 անգամ նույն բանը չենք ասել։ Ով հասկացել, ով չի հասկացել, չի հասկանալ։ Իմ վերաբերմունքս նաև ստեղ ես համարում եմ շատ թերի։ Մենք հենց 2010 թվականից պետք է շատ ավելի լուրջ այս հարցերի վրա ուշադրություն դարձնենք։ Չէինք դարձել։ Ես բանի տեղ չէի։ Այն ժամանակ հետո ուրիշ տեղ էի աշխատում, մի քիչ sense ներքաղաքականով այդքան չէի հետաքրքրվում, ասում եմ, ինչ ուզում են գրեն, բանի տեղ չէի։ Մի 2-3 անգամ դատի ենք տվել, դատերը շահել ենք, բայց մեկը դու դատը շահում ես, հետո ամբողջ լարատվա մեքենան էլի քո դեմ սկսում աշխատել։ Ես այդ հնարավորությունը այն ժամանակ չունեի համարժեք պատասխանելու։ Նաև այդ զահլան կոպիտ ասած չունեի դրա մեջ ոնց մախրճուլելը։ Ասում եմ, ինչ որ ինձ օրակարգ են թելադրում, իմ ժամանակը ավելի թանկ է ինձ համար, քան ես գնամ իմ ժամանակը ծախսեմ այդ արդարացումների վրա։ Հիմա քաղաքականության մեջ է ստիպված անում ես։ Եթե ես քաղաքականության մեջ չլինեի, միգուցե նույն ձևի կասեի ինչ ուզում եք։ Եվ միջալուց մենք այդ թեմայի հետ գույքի հետ կապված համական դատարանի որոշում։ Այն ժամանակ մեզ մեղադրում էին, չէ՞, մեր ֆրակցիան, բա դիմեցի համանadrական, փորձում եք թողնված է եւ այլն։ Նույնը եղավ մարտի 1-ի գործը։ Մենք ասում ենք հակասահմանադրական է, մի արեք, երկու դատախազ կոկորտները այնց ճողում էին ապացուցելու համար, որ այդպես չի։ Միջև մեծ պալատը Եվրոդատարանի
իր խորհրդատվական կարծիքով չասեց, որ սա ուրիշ չէ։ Հիմա նույնը այստեղ։ Ըստ էության մեր խորհրդարանական մեր падգամավորները այդ հայցով Սամարական դատարան կանխել են հետագայում լրջագույն խնդիրներ։ Մասամբ են կանխել, ամբողջությամբ չի։ Դատարանը այդ բարձրունքի չհայտնվեց, որ ամբողջությամբ այդ որոշումները կայացնեն։ Թե չէ ասում, բազմաթիվ գործեր պետք է գնային Եվրոդատարան, Եվրոդատարանոն պետք է բեկանվեի, տուգանվեր առաջին այդ սալ գույքը պիտի վերադարձնվեր այդ մարդկանց, ստեղ բարեխիղճ ձեռք բերողների ինստիտուտ պիտի լիներ եւ հսկայական տուգանքներ Հայաստանի Հանրապետության հետ։ Սա է։ Եվ դեռ հալա մի լուրջ կոմպոնենտ մնացել է։ Սամարական դատարանը լուծում է տվել մասսան։ Բայց նույնիսկ այդ մասսան լուծում տալը կրկնում է լուրջ խնդիրները կանխում։ Համար սա ուղղակի մի գիտեք ինչ է, իրենք հեղափոխություն են արել իրենց պատկերացման, հեղափոխական մոտեցումներով, բայց այդ հեղափոխությունը ձևակերպել են իբրև լեգիտիմ իշխանություն ընդունելով։ Եվ իրականում sense կարելի է նաև այդպես մեկնաբանել այն ինչ կատարվել է։ Բայց հեղափոխությունը ենթադրում է, որ հետո գիլյոտին ես դնում եւ գլուխներ ես կտրում։ Իրենք այդ օրենք ընդունել են այդ հոգեբանությամբ, որ sense դնենք մի օր եք ընդունենք թքած ամեն ինչի վրա, բռնենք սարին, սարից գույքը վերցնենք, բանան են, իբրև ժողովրդին բաժանենք, բայց արդյունքում ստացվում է իրար մեջ բաժանակ։ Իդեպ իրենք պայքարում են ոչ թե կոռուպցիայի հետ, իրենք պայքարել են կոռուպցիային իրենց չմասնակցելու դեմ։ Շատ օգտորեն պայքարը, դա արդեն մի օրինակ բերեմ, ոնց միգուցե մեր ժողովրդի համար ավելի պատկերավոր է, ինչ է կատարվել։ Ոնց որ պատկերացրել եք մեկը մի տուն ասարքում, լավ ճարտարապետավարություն տուն ասարքում, ամուր տուն։ Հետո այդ տան սեփականատերերը փոխվում են, ամեն մեկը գալիս է, մի բան ավելացնում է, լավացնում է, մեկը լավ ռեմոնտ է անում, մեկը սանտեխնիկան է փոխում, մեկը ինչ-որ տանիքն է լավացնում, ման։ Հետո հանկարծ մի սեփականատեր է հայտնվում այդ տան, ասում է, ես համ ճարտարապետ եմ, համ շինարար եմ, համ մսոկ ճաշեփող եմ, համ չգիտեմ ինչ եմ, ու ասում է քանդեք, ես ինքը քանդեք, ես քանդեք, ստե մեծացրեք, ստե բան արեք, շենքը փլվում է։ Այդ փլվելուց հետո վերջի պատասխան տալիս, ի՞նչ է, խիա փլվել։ Այդ ամեն ինչի մասնագետը ասում է, նայ, մեղավորը այն առաջի կառուցող, այն ճարտարապետն է, որ նախագծել է, որտեղ եթե դա չկառուցեր, ես այդ տան տերը չէի դառնա 4-րդ ռոք կոպիտ ասած, այդ չենք չերել փլվի, չէի քանդի չերել փլվի։ Ամբողջապես էս հոգեբանությամբ իրենք փորձում են բացատրել ալմատա, չգիտեմ ինչ, միջև ինձ 30 տարի ծախում էի, առնող չկար պարզվում է։ Այդ հոգեբանությամբ բացատրում եմ արել։ Եվ կան մարդիկ, որոնք այդ կուտը ուտում են։ Եվ նույնը այս գույքի հետ կապված։ Մենք գործ ունենք մի տեսակի հետ, որոնց յուրաքանչյուր ասածը պետք է 5 անգամ ստուգես։ Նայեք, եթե խոսքը գույքը լիներ, ամենից կարճ ճանապարհը գույքի մասին մտածելու պայմանավորող են։ Այս պայքարի մեջ չմտնելու։ Հիմա դու բարձ չի որ դու մտնում ես պայքարի մեջ, ես 18 թվից եմ մտել պայքարի մեջ։ Եթե մտնում ես պայքարի մեջ, ուրեմն դու պետք է ակնկալես հարվածիր։ Դու կարծում եք, եթե ես ցանկություն ունենայի պայմանավորվելու եւ մի քանի հայտնի օրինակի պես չի կարա պայմանավորվել, երբ պայմանավոր։ Բայց ուղղակի գնահատել եմ վտանգը հայրենիքի նկատմամբ եւ միջազգ դա գրքում եմ այլ գրել 18 թիվ։ Հիմա սրա Գույքի հետ կապված, տեսեք, բանալի նախադասությունը միտքը, որ միշտ շրջանառվում է իշխանության եւ որը մատուցում է հանրությանը, այն է։ Ինչպես է ստացվել, որ նախագահան եւ իր ընտանիքը այսքան գույքի են տիրապետում։ Այսպես է մատուցում հանրությանը։ Այնց դուր եկավ այս հարցը, շատ դուր եկավ այս հարցը։ Նայեք, ես խոսացի այդ կոռուպցիոն դրսևորումների մասին, 7 միլիարդից առնվազն 2 միլիարդի փոշիանալու մասը։ Հիմա իմ մոտ հարց առաջանում։ Հիմա հայտնվել են նորաթուխ
օլիգարխներ, որոնք հանկարծ 2 տարի առաջ ոչ մեկը նրանց անունը չգիտեր, 2 տարում հանկարծ դառել են 50-100 միլիոն դոլարանոց պրոյեկտներ իրականացնում Հայաստան։ Ո՞ւր դեից այդպես։ Դուք հավատում եք, որ դա իրենց փողն է։ Այդ 2 միլիարդ 65 միլիոն, հիմնադրամի 100 միլիոն իրենք դեկորացիա են։ Հիմա եթե դրա մեջ են մեղադրում, ուրեմն 2 տարում կարող է Հայաստանում 100 միլիոն դոլարանոց ծրագիր իրականացնող նորաթուղ օլիգարխ առաջանա, իսկ նախագահի ընտանիքը 6-7 թվականներից մինչև հիմա 10 քանի տարում շնորհքով կիրթ զավակներն ունենալով չի կարող դա ունենալ։ Ինչի ցավալը սա նկարագրածից անգամներով քիչ է։ Քիչ են կարող։ Հիմա իմ անունը այստեղ դերակատարություն ունեցել է թե ոչ։ Ենթադրում եմ, որ ունեցել է։ Ունեցել է այն առումով, որ վստահություն կա, որ այս ընտանիքը քծոտ չի, որ մի բան պայմանավորվում են բիզնեսի առումով անում են միջև վերջ։ Դու այդ ռեպուտացիան ունենալով, կապեր ունենալով, որտեղ հիմնական մենք ինչ ունենք, հիմնական մասը դա նախագահությունից հետո է։ Իմ կապերը ազդեցություն ունեցել են դրսի, այո, ունեցել են։ Երկ։ Ես ինքս մի կազմակերպության մեջ եմ աշխատել, ներգրաված, որ շատ լուրջ փող եմ աշխատել, շատ լուրջ։ Եվ այդ աշխատած փողի ամբողջ փաստաթղթավորված ապացույցները ունեմ, շատ լուրջ։ Ստեղ ուղղակի մի քիչ չեմ պատկերացնում այլ մասշտաբներ։ Ստեղ մարդկանց թվում է, թե միայն գոհանալը կարող է հարստանալ։ Եվ դրա համար այս վիճակում ենք։